Бокчунжо Сирели Арена кичнер. Лавэнг Իմ համար մեծ պատիվ է այստեղ գտնվել։ Այստեղ այս հանրահավաքում միասին մենք երեք գլխավոր շտաբի պետ ենք նախկին։ Ես գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը եւ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Մեզ համար մեծ պատիվ է գտնվել ժողովրդի կողքին։ Մեր գերագույն հրամանատարը դուք եք, հայրենի հայրենակիցներ։ Մենք այսօր մարտի 1-ին ենք հավաքվել։ Նախ ես ուզում եմ առաջին հերթին շնորհավորել գառնանային այս առաջին օրը, մեր ողջ ժողովրդին։ Կարծում եմ, որ այսօրը այս ոգևորությունը հերթական թափ դնելու այն մեծ թափանիվին, որը որ պատտվելու եւ հասնելու է հաջողության։ Իսկ մեր բոլորիս նպատակը մեկն է, սիրելի հայրենակիցներ, ունենալ կարգին գրագետ, փորձառու իշխանություններ, փորձառու կառավարություն, ովքեր որ մեր երկիրը այս ճգնաժամից դուրս կհանեն։ Բայց ես զգում եմ եւ այսօր էլ հասկանում եմ, որ ձեր հետ միասին, սիրելի հայրենակիցներ, մենք արդեն քայլ առ քայլ, պահ առ պահ դուրս են գալիս այդ բնագծին, որպեսզի հեռացնենք այն իշխանությանը, ովքեր որ բերել են մեզ պարտության։ Այսօր մարտի 1-ն է, սիրելի հայրենակիցներ, մարտի 1-ի հիմնական ոչրագործը մարտի 1-ի զանգվածային անկարգություններ կազմակերպողը եւ դրա համար դատված անձնավորությունը Նիկոլ Փաշինյանը նորից հանրահավաք է կազմակերպում եւ նորից փորձում է խեղաթուրել մարդկանց մոլորության մեջ գցել, մարդկանց մոլորության մեջ գցել, որովհետեւ 2008 թվականին նաեւ մենք հայկական բանակը այն ժամանակ արդեն մենք զգում էինք, ուր են տանում այս մարդիկ, դեպի ուր են առաջնորդում մեր ժողովրդին, դեպի զանգվածային անկարգություններ։ Ընդ որում պետք է ասեմ, որ այդ ոչրագործության զանգվածային անկարգությունների համար դատվածությունը նույնիսկ իրենց իշխանության օրոք այս 3 տարիների ընթացքում պահպանվում է Նիկոլ Փաշինյանի վրա։ Զանգվածային անկարգություններ կազմակերպողը մարտի 1-ին 2008 թվականի Նիկոլ Փաշինյանն է եղել եւ նաեւ այսօրվա մեր ժողովրդին պարտության տանողը նորից Նիկոլ Փաշինյանն է։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր հավաքվել ենք բանակի սատարելու, հայկական բանակ, որը որ փառապան ճանապարհ է անցել։ Թվում է, թե երիտասարդ բանակ ունենք մենք, բայց այդ երիտասարդ բանակի կազմավորման հիմքում մեր դարավոր պայքարի ոգին է, մեր զորավարների ռազմական արվեստին տիրապետում է, Արցախյան ազատական շարժման ժամանակ մեր ֆիդայինների, կամավորականների, մտավորականների ըմբոստ ոգին է եւ այսօրվա հայկական բանակի սպայի, հրամանատարի եւ նաեւ բոլոր զինվորների, ըստ էության ձեր որդիների, սիրելի հայրենակիցներ, պատրաստությունն է եւ այդ պատրաստության հաշվին է, որ մենք կարող ենք հասնել հաջողությունների։ Խոսում ենք հայկական բանակի մասին, մենք պետք է հասկանանք, որ բանակ ենք մենք բոլորս եւ այսօր մենք կանգնած ենք հայկական բանակի շարքում, շարքը լրացնելու ենք ցանկացած ժամանակահատված, այդպես է թե չէ։ Ոչ միայն տղամարդիկ են բանակի շարքում կանգնած, գոյություն ունի հայորդի հասկացությունը եւ մեր մեծ պատմության ընթացքում այդ կարգավիճակը զբաղեցրել են նաեւ մեր մայրերը, քույրերը, մեր կանայք, բոլորս միասին ենք, թե չէ։ Այո, եւ այսօր փորձում են բանակի վրա նորից ցեղ շպրտել։ Իմիջալոց ուսում եմ ձեզ ասել հետեւյալը, որ
Ուրեմն հայկական բանակի այս գործողությունները, որ ասում են հեղաշրջում է, երկու հոգի են միայն խոսում դրա մասին, իրար հետ համագործակցված, մեկը Էրդողանն է, մյուսը Նիկոլ Փաշինյանը, նրանք երկուսով են ասել, որ սա հեղաշրջման փորձ է, սա հեղաշրջման փորձ է, բանակը մեր պաշտպանության, անվտանգության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռմխելիության երաշխավորն է, ես անցած անգամ ասեցի, որպես լիգիտիմ կառույց, բանակը պետք է նայի տեսնի, թե ինչպես են մաս-մաս անցնում թուրքերին ու ադրբեջանցիներին մեր հողը, ոչ, բանակը ճիշտ է արել, եւ բանակի հրամանատարությանը վարչապետը իրավունք չունի, իրավունք չունի ոչ պաշտոնից ազատելու, ոչ նաև հետապնդելու, որովհետև ճիշտ է ասում են բանակը պետք է չեզոքություն ցուցաբերի քաղաքական, իրենք քաղաքական չեզոքություն են ցուցաբերել, իրենք չեն խառնվում այս հանրահավաքներին, բայց իրենք իրենց տեսակետն են արտահայտում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իրենք իրավունք ունեն այդ տեսակետերը արտահայտելու. Եվ ի վերջո, հարգելի հայրենակիցներ, 30 տարվա նորագույն պատմություն ունի. Այս 30 տարվա նորագույն պատմության մեջ մենք բազմաթիվ արժեքներ ենք ձեռք բերել. Այստեղ նշվեց մեր պատմությունը, մենք կերտել ենք մեր անկախության, ինքնիշխանության, Արցախի և հայկական բանակի շուրջը։ Մենք պետականաշինությամբ ենք զբաղվել իր բոլոր թևերով, տնտեսություն ենք փորձել ձևավորել և առաջ տանել, բանակցային բավականին լուրջ ներուժ ենք ձեռք բերել, որ չփորձեցին օգտագործել դրանից, եւ ի վերջո հայրենասիրական, գաղափարական եւ ռազմահայրենասիրական դաստիարակությամբ ենք զբաղվել եւ բանակ ձեռք բերել, ունեցել ենք նաեւ թերություններ, ունեցել ենք նաև թերություններ, այս ապիկար իշխանությունները ոչնչացրեցին մեր բոլոր արժեքները, իսկ թերությունները բազմապատկեցին բազմ անգամ, հանդուրժենք այս իշխանություններին, իհարկե ոչ, ուրեմն պարտավոր են նրանք հեռանալ եւ պարտավոր ենք մենք հասնել հաջողությունների, միայն ու միայն միասին կարող ենք հասնել հաջողությունների։ Հարևան հարթակում միտինգ է անցկացնում, համոզված եմ, որ Նիկոլը իր ելույթի մեջ ասելու է, որ ես այդ որոշումը ընդունել եմ, որովհետև 25-30 հազար զինվորներ, զինծառայողներ շրջապատման մեջ էին լինելու, այդպես չէ, այդպես չէ, ընդ որում ինքը այդ հանրահավաքը կազմակերպել է մարդկանց հետ, որոնց մի մասը մոլորության մեջ են, իհարկե ամեն մեկը իր կարծիք ունի, ես հարգում եմ ցանկացած քաղաքացու կարծիք, բայց այդ մոլորության մեջ չպետք է ընկնեն, հատարհատ պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմիններին, դպրոցներ, տարբեր հաստատություններ, գործարարներ, օլիգարխներ հատարհատ գրել են ցուցակով բերել Հանրապետության հրապարակ, ուզում եմ հրապարակի և այստեղ կանգնածներին ասել, եթե դու հատարհատ կարող էիր գրանցել անուն առազգանություն, դարեցիր չտարար պատերազմի, որպեսզի մենք այնտեղ հաղթանակ տանենք, մենք մեր բանակի կողքին ենք, հարգելի հայրենակիցներ, և մենք անպայման ունենալու ենք հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ, շնորհակալություն։